Առաջին իսկ օրվանից դատապարտել եմ եւ դատապարտում եմ Ռոբերտ Քոչյանի ապօրինի կալանավորումը եւ այս ուղակ ընկալիքը մեկն է, որ Շուշի ազատագրման օրը Արցախի առաջին նախագահ Արցախի հերոսը ազատ Արցախի եւ ի վերջո Հայկը հաղթի բերին։ Իսկ ընդհանրապես ինչպես է գնահատում այս ամբողջ պրոցեսը, նաեւ այսքան երկար ընթացում եղավ դատական ինստերին։ Այս ոչ պրոցեսը երկրորդ նախագահի նկատմամբ մեկ բառով եմ որակում խայտառակություն ու ազգային խայտառակություն։ Կրկնեցի, սա մեր հասարակության, մեր ազգի ամոթն է, որ թուրքին ծնկի բերած առաջին նախագահը Արցախի եւ Արցախի հերոսը դատապարտված է։ Ոչ թե դատապարտված է գտնվում կալանքի մեջ, այլ խայտառակություն։ Եվ այսօր խորհրդանշական օրը ես կարծում եմ, որ դատավորը եւ դատարանը պետք է գործեն ոչ թե Փաշինյան Նիկոլի հրահանգներով, այլ պետք է գործեն Հայաստանի օրենքների, համազգության եւ խղճի մտով։ Այսինքն կոնկրետ այս դատական նիստից շատ ավելի մեծ ակնկալիքներ ունեք։ Գիտեք, ես երբեք իլյուզիաներով չեմ ապրել, բայց առաջին իսկ օրվանից եղել եմ դատարանում, աջակցել եմ երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչայանին, բայց ակնկալիքը մեկն է, այսօր խորհրդանշական օր է։ Կրկնում եմ, նրա անազատության մեջ մնալը դա խայտառակություն է, նրա ամբողջ այս քրեական գործը ոտից գլուխ սարկած է, եւ ակնհայտ է, որ Նիկոլ Փաշինյանի քաղաքական PR ակցիան տեղի ունեցավ, նա դեռևս 2 տարի առաջ օգոստոսին հայտարարեց, որ մարտի 1-ը բացահայտված է, բայց մենք տեսնում ենք, որ մարտի 1-ը ոչ միայն բացահայտված չէ, այլ փլվել է այս գործը, եւ բոլոր փորձերը մարտի 1-ը կարել երկրորդ նախագահի վրա ապարդյուն են լինելու, որովհետև դա իրականության որևէ կապ չունի։ Ինչ վերաբերում է այսօրվա իմ ակնկալիքներին, մենք չպետք է թուրքին ուրախացնենք, մենք ասելով իմ եւ ձեր մասին չի խոսքը, խոսքը վերաբերում է մեր հասարակությանը։ Պոպուլիստները գալու եւ գնալու են, ազգային հերոսները մնալու են։ Քոչյանը հաստատ մնալու է պատմության մեջ որպես ազգային հերոս, որպես հերոս նախագահ, որպես մարդ, որը որ վերականգնել է իր գաղափարակիցների հետ Հայաստանի տնտեսությունը, բարձրացրել է Հայաստանի միջազգային հեղինակությունը, Արցախյան հարցում բավականին լուրջ առաջընթաց է գրանցել, եւ կրկնում եմ, մենք չպետք է եւս մեկ քայլ անենք, որ այսօր Շուշի ազատագրման օրը Ալիևներին եւ Ադրբեջանում եւ Թուրքիայում եւ բոլոր նրանց, ովքեր որ Հայաստանում ոչ թե ազգայինի, այլ ապազգայինի կողմնակիցներ են, նրանց հնարավորություն տանք ցնցելու։ Նոժ Արմազանը։ Ավարտեք, հետո կխոսեմ։ Նաև նախկին վարչապետերն են անձնական երաշխավորություն ներկայացրել, ինչ է կարծում դատարանը այս պարագայում ինչպես։ Ինչ շատ դժվար է դատարանի սպասվող որոշումները գնահատական տալ, որովհետև եթե ամեն ինչ լինել օրինական, ապա Ռոբերտ Քոչյանը ոչ մի վարկյան չպետք է լիներ անազատության մեջ։ Բայց այնուամենայնիվ հույս ունեմ, որ այսօր դատարանը կգործի ոչ թե կառավարությունից հնչող հրահանգներով, այլ կգործի Հայաստանի համայնության և օրենսդրության համաձայն։ Ինչ եք կարծում, ինչ վախեր ունի Նիկոլ Փաշինյանը, որ պարտադիր երկրորդ նախագահին ոչ մի բան կանգնի։ Նիկոլ Փաշինյանի վախերի մասին չեմ կարող խոսել, Նիկոլ Փաշինյանը այս 2 տարվա ընթացքում հասել է քանդել ամեն ինչ ողջ պետական համակարգի, եւ Նիկոլ Փաշինյանի սամասուդի քաղաքականության արդյունքը այսօր մենք տեսանք Շուշի ազատագրման օրը ազգային ժողովում։ Դա եւս մեկ ազգային խայտառակություն է։ Սա այն ամեն ինչի պատուգն է, որը ցանել է Նիկոլ Փաշինյանը։ Դա ատելության, թույնի եւ սամասուդի պատուգն է, որը ինքը ցանել է։ Եվ այսօրվա այդ խուժանության, խուլիգանության ու անդիմադիրների նկատմամբ հարձակման ոչ քաղաքական պատասխանատվությունը կրում է ինքը վարչապետի պաշտոնը զբաղեցնող պոպուլիզմի ջատագով։ Ինչպեսի պատասխանատվություն պետք է լինի, պարոն Շամզան, հրապարակային ներողություն, մանդատներ վայր դնել, ինչ եք պատկերացնում, ոնց եք պատկերացնում այդ պատասխանատվությունը։ Գլոբալ պատասխանատվություն է։ Իրան շահագայի հերացումը իշխանությունից, որովհետև այս 2 տարվա ընթացքում այսպես քանդել պետական համակարգը, այսպիսի ատելություն սերմանել, այդքան սուտ ու կեղծիկ տարածել, ես չգիտեմ, այդքան շինծու քրեական գործեր կապել։ Չէ, խոսքը գլոբալ պատասխանատվության մասին։ Ես միշտ գլոբալ եմ խոսում, ես երբեք հատվածային չեմ խոսում։ Այս առումով ասեցի, սա անթույլատրելի է եւ խայտառակություն, եւ հարիչի որևէ երկրի ազգային ժողովին, բայց կրկնում եմ, սա ոչ թե
պետք է սլակներն ուղղել, կարող է վաղը քաղաքացիական նոխազդեր փնտրի հենց ինքը Փաշինյանը, կարող է նաև մանդատներ վայր դրվեն, բայց կրկնում եմ, այս ամենի պատասխանատուն ինքն է, Սամասուդից ինքն է խոսել, Թաթիկներ կտրելուց ինքն է խոսել, ինձ էլ ինքն է արել, սա է, ինչ որ ցանում ես, այն էլ հնձում ես։